Պարոն Վարչապետ, ձեր թույլ տվությամբ մի տեղեկատվության անդրադառնա, որ երեկ ուշ երեկոյից մամուլում շրջանառվում է և որ ըստ էության չի համապատասխանում իրականությանը, խոսքը ապրիլյան պատերազմի մասնակիցների և հերթապահություն իրականացրածներին վարձի 20%-ի զեղչի հետ կապված է, իբր նախարարությունը չեղարկել է այդ զեղչը։ Նախ ասեմ, որ ըստ ընթացակարգի այս գործընթացը տեղի ունեցել մարտ ամսին, երբ որ մենք բոլոր դիմումները հավաքագրել ենք և փոխանցումները կատարված են, այսինքն եթե մենք շատ էլ ցանկանայինք, այն չենք կարող չեղարկել, ըստ հրապարակումների քաոսային իրավիճակը բուհերում և համատարած թույլ չեն տալիս այս պատճառով, որպեսզի մասնակիցները ապրիլյան պատերազմի և հերթապահություն իրականացրածները մասնակցեն քննություններին։ Այդ որ ասում եք, կները քաոսային վիճակ է, չէ՞, մարդիկ կան, ուզում են երկրում քաոսային վիճակ ստեղծել, չեն կարողանում, որոշում են, որ սոցիալական ցանցերում, մամուլում, տենց գրեն, որ քաոսային վիճակ է, լարված իրավիճակ, ներքաղաքական անկայունություն, պայթունավտանգ իրավիճակ, այդ նույն բանի, նույն շրջանակի, շղթայի տարբեր օղակներն են։ Այսինքն կարճ ասած, ոնց կարող ընդհանրապես այդպիսի բան լինել։ Այդ էլ են թեզն է, ապրիլյան պատերազմի մասնակիցների վարձերը չեն տալիս, պատերազմի մասնակիցները չեն հարգում, հողերը ծախեցին, տվին, առածա, ծախածա, մեջ, այդ նույն մարդիկ են, այդ նույն մարդիկ և այդ նույն շրջանակները, և սա արդեն իսկապես ազգային անվտանգության խնդիրը, պարոն Վանեցյան, պետք է հասկանանք, այսինքն հիբրիդային պատերազմ են վարում այդ մարդիկ կոնկրետ Հայաստանի Հանրապետության դեմ, և այդ մարդկանց անուն ազգանունները շատ կոնկրետ հայտնի է, այսինքն լավ հասկացանք 1, 2, 3, 4, այսինքն այդ գող ավազակները իրենց պետք է այդ երկրում լավ զգան, դրանք պետք է մայթերի տակով բան դրած, մասկերովկայով քայլեն, դրանք ով են ընդհանրապես, սա ազգային անվտանգության խնդիրը, և լրջորեն զբաղվեք ես հարցերով։ Պարոն Վարդյապետ, երեկ գիշերը ես երկու բուհերի, որոնք նշված են, ռեկտորների հետ եմ կապվել, նրանք ըստ էության չունեն նման տեղեկատվություն, մենք ես ընթացքում ևս երկրորդ փուլ ենք արել ապրիլյան պատերազմի մասնակիցների համար, ովքեր չէին հասցրել դիմել, այսինքն ևս մի փուլով նրանց հրավիրել ենք, որ դիմում գրեն և ստացել են իրենց զեղչերը, մենք այդ զտումը ամբողջությամբ արել ենք և մաքրել ենք, չեմ բացառում, որ կարող են 1-2 հոգի լինել, որ չեն հասցրել դիմել, ես ուրեմն տնտեսագիտական համալսարանի ռեկտորի հետ խոսեցի, մի հոգի կա, ով նոր է եկել արտասահմանից և չի դիմել և ասել են, որ դիմեն, ըստ էության նախարարը հիմա կարող են դիմել և ստանալ, ցանկացած պահի կարող են դիմել, ցանկացած պահի չեն կարող դիմել, որտեղ ժամկետներ կար, բայց մենք ընդառաջել ենք, անընդհատ ընդառաջել ենք, որ դիմեն։ Եվ մենք երկու դեպք ունենք, ուրեմն ֆրանսիական համալսարանի որ ընթացակարգերի հետ կապված է, մենք զբաղվում ենք, ըստ էության նախարարությունը բողոք կես առումով չի ստացել այս ընթացքում։ Ամենակարևորը նախարարությունը որոշում չի կայացրել, որ փակումը այդ զեղչերի նման որոշում չէր կարող լինել։ Այո, կարող են մարդիկ լինել, որ ընթացակարգը չի մանան, ժամանակին չդիմեն և այլն և այլն, բայց այդ մարդկանց, եթե նույնիսկ ժամանակին չեն դիմել, թող հիմա դիմեն և անընդհատ, այսինքն դրանք հարցեր են, որոնք ընդհանրապես քննարկման առարկա չպետք է լինեն։ Վերնագիրը պատկերացրեք, կառավարությունը որոշել է բան անել, կտրել ապրիլյան պատերազմի ուսման վարձերը, պատկերացնում եք, այսինքն մեկը մտածում է, որ սենց վերնագիր Հայաստանի Հանրապետությունում հնարավոր է։ Ես ռեկտորներին անձամբ դիմել եմ այսօր առավոտյան, եթե կան նման դեպքեր, թողելի դիմեն նախարարություն, մենք էլ այդ զեղչը կտրամադրենք, այսինքն մենք դրա խնդիր չունենք ընդհանրապես։ Բնականաբար։ Շատ լավ, շնորհակալ եմ։